Այո։ Բայց ինչպես է շարունակում շինարարական աշխատանքները եւ երկրորդ անիվի հետ կապված ձեր առնչությունը մասնագետները քաղաքասարությունից ասում են, որ ձեր առնչությունները պետք է դիմի հայ կոռուպցիոն սկանդալի դրան ինչպես է կապը։ Ես նոր նորքում ինքնակամ շինության հետ կապված կարող եմ ասել հետևյալը. Երևանի քաղաքապետարանը 7 անգամ ծանուցել է շինարարին, մերժել է ինքնակամ շինության օրինականացման իրենց հայտը եւ վստահորեն նաեւ Երևանի թիմ նոր օրենքով ստեղծված լիազորությունների շրջանակում գործելու է համապատասխանաբար, այսինքն շինարարություն հիմա որպես այդպիսին շինարարություն չի իրականացվում, այսինքն նման process ես ինչքան գիտեմ այնտեղ չի իրականացվում շինարարություն, այլ հարց է, որ սեփական տարածքում, որտեղ տեղեր կա, որ մենք չենք կարող մուտք գործել, հատվածներ կան, որ մենք իրավունք չունենք, բայց երթիմի փոփոխությունից հետո այդ խնդիրն ենք լուծելու։ Ինչ վերաբերում է անիվին, գիտեք, ես թվեր եմ հրապարակել 3 ժամ տևած իմ մամուլի ասուլիսի ժամանակ կոնկրետ ֆինանսական թվեր, այդ քաղաքասարակության ներկայացուցիչներից որևէ մեկը ներառյալ հետաքննական լրատվականները թվերին անդրադարձ չկա, 0 անդրադարձ կա իմ բարձրաձայնած թվերին, որով կոնկրետ պնդումներ եմ արել ու հարցեր եմ բարձրաձայնել ու հարցականի տակ եմ դրել այդ ամբողջ այդ բանի թեզերի հեղինակների թեզերն եմ հարցականի տակ դրել։ Դրան անդրադարձ չկա, ինչ որ տենց գիտեք անցյալ, ասենք կնոջ ընկերուհին բաներ, իրանք ասենք 7 ամիս առաջ չէին ծանոթացել 1 տարի 3 ամիս առաջ չէին ծանոթացել, անլուրջ, գիտեք ես երբ որ այո հարցաքնվել եմ ամբողջ տվյալները եւ տեղեկատվությունը տվել եմ, գիտեք ես ուզում եմ մենք բոլորս մեր աշխատանքը հարգենք։ Ես ուզում եմ, որ եթե որևէ մի լրատվական իրեն փաթեթավորում է որպես հետաքննական, իրապես զբաղվի հետաքննությամբ։ Ես արդեն ասեցի, էլի մոտավորապես իմ վերաբերմունքը կարա չմեջ բերեք, հա, հլը ասեք, հլը Ժորժ ջան, դուք լուրջ եք ասում, ուրեմն, չէ, բայց իրականում դուք լուրջ այս հարցը տալիս եք, այսինքն վարչապետը ասում է կուսակցականներին, ասում է հարգելիներս խնդրում եմ մասնակցեք մեր կուսակցական հանրահավաքին, առաջարկեք ձեր ընկերներին, հարազատներին, մեր կներեք մի րոպե, համակիրներին եւ հստակ շեշտում է ասում է բացառել վարչական ռեսուրսի կիրառումը։ Ժորժ, հիմա կներեք, դուք խոսում եք վարչապետի հայտարարության մասին, խնդրում եմ մի քիչ ավելի շատ խոսեք եւ գովազդեք եւ այդ թափանցիկությունը եւ ազնվությունը թող բոլորը իմանան։ Այլ տեսեք, յուրաքանչյուր դեպքում, յուրաքանչյուր մարդ, ես բացառում եմ, որ իմ ենթակաները վարչապետի կոչը կամ որևէ մեկը, մենք այդ վարչական ռեսուրս կիրառելու լինենք, այդ ընտրությունների ժամանակ կկիրառենք, էլի։ Պարոն Ավինյան, Շենգավիթի նախկին արդեն քաղաքապետ Ռազմիկ Մկրտչյանի հետ դուք խոսակցություն ունեցել եք եւ արդյոք դուք եք իրեն ողջորել, որ քաղաքացիական պայմանագրից հեռանա եւ ընդհանրապես Տիգրան Մակարյանի ենթադրաբար ծեծի ենթարկելու վերաբերյալի հետ խոսել եք եւ այս նորանշանակ թաղապետը ինչով է արժանացել Շենգավիթի քաղաքապետ նշանակվել Տիգրան Գաբրիելյանի մասնակցով, որովհետեւ ինքը Շենգավիթ վարչական շրջանից չէ եւ նաեւ բնակիչների դժգոհությունն է։ Տեսեք, ես իրականում առհասարակ առաջնորդվում եմ մարդու
արդյունքի եւ արդյունքի նկատմամբ արդյունքին հասնելու նպատակասլացությամբ առաջին հերթին, երբ որ անում եմ որևէ նշանակում, ինչ վերաբերում է պարոն Մկրտչյանի հետ խոսացել եմ թե ոչ, այո, խոսացել եմ, չեմ հորդորել իրեն որևէ բան անել, պարոն Մկրտչյանի հետ ունեցել ենք խոսակցություն միջադեպի վերաբերյալ, ես հայտնել եմ իմ վերաբերմունքը, բայց նաեւ ուզում եմ միանշանակ, բայց ուզում եմ նաև հատուկ շեշտել, որ այս միջադեպից անկախ, որը իր ընթացքով իրավական ընթացքը ունի գնում է, նաև ուզում եմ գնահատել իր արած աշխատանքը վերջին 7 տարիների ընթացքում, որովհետև իրականում ես էլ իր հետ աշխատանքում մեր վերջին տարիների ուղղակի կարող եմ միայն դրական ասել աշխատանքի մասին։ Պարոն Աբունյան, եւ դուք մասնակցել եք Կիրակի օրը հետանավակում պատարագին, որին Նիկոլ Փաշինյանն է գնալու եւ սատարելու կարգալույց եղած հոգեվորականին եւ ընդհանրապես վեհարանի վերահարձակմանը դուք եք հիմնարկ մասնակցելու եւ վեհապարին Ես կասեմ հետևյալ, ես իհարկե ցավոք Կիրակի օրը Երևանում չեմ լինելու, գործուղման մեջ եմ, բայց ես մեծ հաճույքով կգնայի եւ կմասնակցեի այդ պատարագին։ Շնորհակալ եմ։